Քանի խաղի մասին է խոսքը, 4 խաղի, այսինքն 2 կիսաեզրափակիչ, 1 երրորդ տեղի համար խաղ եւ եզրափակիչ խաղ, եւ խոսքը ֆուտզալի չեմպիոնների Եվրոպայի չեմպիոնների լիգայի մասին է։ Այո, եւ քաղաքացիները մեր կարեն տոմսեր ձեռք բերել եւ մասնակցել խաղերին։ Այո, եւ մարտի 14-ին արդեն իսկ կանա վիճակահանությունը այստեղ Երևանում։ Շատ լավ, համեցեք բան հարցը։ Շնորհակալություն ցարգով արչապետ, մի քան թիվ եւ հանդիսատեսի համար կարծում եմ կարեւոր է, մարտի 14-ից հետո երբ որ վիճակահանությունը կլինի, արդեն տոմսերը կվաճառվեն էլեկտրոնային հարթակներում, եթե չեմ սխալվում ՀՖՖ կայքում, տոմսերը բականին մատչելի են լինելու, ես այսօր ՀՖՖ-ից տեղեկություն ստացա, դրանք կլինել են 1000-ից 5000 դրամի սահմաններում։ Մենք սպասում ենք մեծ թվով երկրպագուներ, այդ թիմերի, այս թիմերը բավականին հայտնի են եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 2 թիմերն էլ խաղում են աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոններ։ Եվ հայ հանդիսատեսի համար այս մրցաշարը կարևոր է նրանով, որ Մայորկայի կազմ հանդես է գալիս մեր ազգային հավաքականի դարպասապահը, որ նախորդ եզրափակչի լավագույն ֆուտբոլիստն է համարվել։ Հիմա արդեն այս պահին ավելի քան 50 երկիր գնել է Հայաստանից հեռարձակում իրականացնելու իրավունք, բայց մեր գործընկերները ՀՖ-ից ասում են, որ այդ թիվը ամենայն հավանականությամբ 7 տասնյակ կգերազանցի։ Այս մրցաշարը շատ ուրեմն պոպուլյար է եւ մեծ երկրպագուներ ունեն, եւ այս առումով Հայաստանի նաեւ զբոսաշրջային, ինչպես նախարարը նշեց, եւ իմիջային առումով շատ կարեւոր է։ Եվ ուզում եմ ասել, որ հազվադեպ է լինում, որ եզրափակիչում թիմ չի լինում եւ այդ երկրին իրավունք են տալիս նման եզրափակիչ փուլ անցկացնելու, կարծեմ 3 ընդհանրապես նման փորձ է եղել։ Շատ լավ։